Հարքորը որդուն սուրբ հոգուն ամենը։ Մենք մեծ պահքի մեջ ենք դեռևս, եւ այս մեծ պահքի ժամանակ շատ կարեւոր է, որպեսզի մենք կարողանանք մեր ներսը մաքրել Աստծո խոսքով, Աստծո լույսով լուսավորել մեր ներսը, որպեսզի դիմավորեն Քրիստոսի հարությունը ուրախ սրտով, մաքուր սրտով, մաքուր հոգիով։ Սրա համար այս պահքի օրերը, որ դրդմության օրեր են, քանի որ մենք հիշում ենք անդադ մեր մեղքերը, մեր ազգի մեղքերը, մենք կարող ենք Քրիստոսի միջոցով ուրախության օրերի վերածել, երբ որ մենք իրոք կարողանանք մաքրվել ներսից, եւ կարող ենք ամեն մի մեղքից ազատվելուց մեծ ուրախություն ապրել, որովհետև Սուրբ Հոգին ինքը ուրախանում է մեր մեջ, որովհետև երբ որ մենք լիքն ենք տարբեր տեսակի մեղքերով, տարբեր տեսակի աշխարհային ցանկություններով, տարբեր տեսակի մարդկային գաղափարներով, եւ թույլ չենք տալիս, որպեսզի Սուրբ Հոգին իր գաղափարները հաստատի մեր մեջ, թույլ չենք տալիս, որպեսզի Սուրբ Հոգին իր թագավորությունը, Քրիստոսի թագավորությունը տարածի մեր մեջ, Սուրբ Հոգին տրտմումա մեր մեջ։ Երբ որ մենք ազատվում ենք ավելորդ բաներից, Սուրբ Հոգին սկսում է տարածվել, եւ մենք ունենում ենք Սուրբ Հոգու լեցունությունը, եւ կարողանում ենք Աստծո կամքը կատարել, ինչպես Հիսուսը ուներ Սուրբ Հոգու լեցունությունը եւ միայն որ կամքներ կատարում։ Այսօր դատավորի կիրակին է, որտեղ խոսվում է դատաստանի մասին, հիմնականում խոսվում է աղոթքի մասին, եւ երեք էլ մենք երիտասարդաց էինք անում եւ խոսում էինք դատաստանի մասին, մեր երիտասարդները խիստ հետաքրքրվում էին դատաստանի ժամանակ ոնց պետք է դատվենք, բայց դա մենք գիտենք մոտավորապես ոնց պետք է դատվենք, բայց ամեն ինչ չգիտենք, բայց մենք մի բան գիտենք, որ Հիսուսը ասեց, որ Հովհաննեսի ավետարանի հենց սկզբում Հովհաննեսը ասում է, որ լույսը եկավ աշխարհ, մարդիկ խավարը սիրեցին, դատաստանը հենց դա էր, Հիսուսը եկավ աշխարհ, մարդիկ ինչ են սիրում, խավարը, գնում են խավարը, եթե լույսն են սիրում, թողնում են իրենց չար գործերը, գնում են լույսը, դեպի լույսը, սա է դատաստանը, եւ դատաստանը սկսվում է այստեղից, եւ դատաստանը սկսվում է մեր մեջից։ Եթե մենք չփախնենք Աստծո դատաստանից, եթե մենք ավելի շուտ ուզում ենք փախնել հետագա դատաստանից, այսօր մենք պետք է չփախնենք Աստծո դատաստանից, պետք է թույլ տանք, որպեսզի Հիսուսը գա, լույսը գա մեր մեջ եւ դատաստան լինի, տեսնենք ինչ ա կատարվում մեր մեջ, որպեսզի այդ երկրորդ գալուստի դատաստանից մենք փախչենք, այսօր պետք է թույլ տանք, որպեսզի դատավորը գա եւ դատի մեզ, եւ դատավորը, մենք լսում ենք դատավոր դատ, բաց բաներ ենք մտածում հիմնականում, գիտեք ինչի, որտեղ մենք մտածում ենք դատարանը բաց բանա, դատավորը բաց բանա, որտեղ այդ հարցը ունենք ցավոք սրտի։ Պետությունը, պետությունները, ազգերը միշտ դատավորներ են դրել, որպեսզի արդարություն հաստատվի երկրի վրա, այս դատավորները մեծ մասամբ անարդարություններ են հաստատել երկրի վրա, եւ մարդկանց մտքում դատավորը, որ շատ լավ բան է, վերածվել է վատ բանի, հետաքրքիր է, մարդիկ ոնց են կարողանում փոխել այս բանը, եւ այսօր էլ անիրավ դատավորի առակը, որ հիշեք, այդ դատավորը դրված էր, որպեսզի արդարություն կատարել երկրի վրա, բայց անարդար էր, Աստծո օրենքը պետքա գործադրեր, լրիվ Աստծո օրենքի հակառակ էր ապրում, եւ այս կնոջ համարձակությունը, այս կնոջ թախանձանքը ի վերջո ստիպեց նրան արդարություն անել, բայց քանի որ մենք այսպես դատավորի կարծիք ունենք, երբ որ լսում ենք, որ Աստված դատավոր է, անմիջապես առաջի այսպես բանը վախ է գալիս, միջդեռ եթե մենք թույլ տանք, որ Աստված դատի մեզ, հենց հիմա դատի, ցույց տալու ենք մենք, դատաստանը ի՞նչ է, դատավորն ասում է, չէ՞, սա ճիշտ է, սա սխալ է, սա արդար է, սա անարդար, այսինքն Աստված, երբ որ մեզ դատի, մեզ կասի, ի՞նչն է մեր մեջ արդար, ի՞նչն է անարդար, եւ մենք կարող ենք ազատվել այդ, ուրեմն, հետագա դատաստանից։ Եվ եթե հիշեք, հին ուխտի մեջ Մովսեսից հետո, երբ որ մտան Հեսուն, երբ որ մտցրեց երկիր, այդ Իսրայելին մտցրեց այդ խոստացված երկիրը, մինչև Սավուխ թագավորը, մինչև Դավիթ թագավորը, այդ բոլոր Աստծո կողմից դրված մարդիկ կոչվում էին դատավորներ, այսինքն երկրի փրկիչներ, երկրում արդարություն հաստատողներ եւ այլն, դրանցից մեծագույնը Սամուել Մարգարեն էր, որը նաեւ դատավոր էր, Իսրայելը դատում էր, որից հետո ցավոք սրտի ժողովուրդը
գնաց աշխարհի չափանիշներով թակավոր ուզես մի խոսքով, բայց այսօր ուրիշ բանի մասին ենք ուզում խոսել, մի քանի հատված կկարդանք Սուրբ գրքից, թե այսօրվա եկեղեցու առաջարկված հատվածները, թե մեկ կամ երկու, եթե հասցնենք իհարկե, մնացած հատվածները կկարդանք. Ղուկաս 18 Եվ այս արագն էր ասած նրանց, ովքեր վստահ էին իրենց վրա, թե արդար են և ուրիշներին արհամարում էին. Երկու մարդ բարձրացան տաճար աղոթելու։ Մեկը փարիսեցի, մյուսը մաքսավոր։ Փարիսեցին կանգնեց և ինքն իրեն այսպես աղոթեց. «Աստված իմ, շնորհակալ եմ քեզնից, որ ես ուրիշների պես չեմ, հափշտակող, անիրավ, շնացող, կամ էլ այս մաքսավորի նման. Շաբաթը երկու անգամ ծոմ եմ պահում և իմ բոլոր ունեցվածքից տասնորդ եմ տալիս»։ Իսկ մաքսավորը հեռու կանգնած, նույնիսկ աչքերը չէր կամենում երկինք բարձրացնել, այլ իր կուսկը ծեծելով ասում էր. «Ով Աստված, ողորմիր ինձ, մեղավորիս, ասում եմ ձեզ, որ սա արդարացրած գնաց իր տուն և ոչ թե փարիսեցին, որովհետև ով բարձրացնում է իր անձը, պիտի խոնարվի, և ով որ խոնարեցնում է իր անձը, պիտի բարձրանա»։ Աղոտ քանելը մի հրաշալի նվեր է Աստծո կողմից մեզ մարդկությանը տրված, հավատացյալներից տրված։ Մենք Աստված, որ անմերձենալի լույսերի մեջ ապնակում, ոչ մեկ Աստուն չի տեսել, Քրիստոսն ասում է, ոչ մեկ Աստուն չի տեսել, այն ինչ էլ որ տեսել են, այնքանով են տեսել, իշքանով, որ Աստված թույլ է տվել մարդու, որ մարդը վարի չգնա, մարդը չոչնչանա, չփոշիանա, այդ մակարդակի Աստված ինչ որ բաներ ա ցույց տվել դրան, բայց իրական Աստուն ոչ մեկ չի տեսել, և Աստծո ներկայությունը անհնար է, որ մարդը մտնի Աստծո ներկայության մեջ։ Մի քանի այսպիսի անհնար բաներ աղոթքի միջոցով, Հիսուս Քրիստոսի զոհի միջոցով մենք այսօր հնարավորություն ունենք։ Բարակույրը բացվեց, պատրվեց, չէ՞, մենք կարող ենք Քրիստոսի խաչելությունով, և մենք կարող ենք մտնել Աստծո ներկայության մեջ։ Ո՞նց մտնենք Աստծո ներկայության մեջ։ Ամենամեծ, այսպես հնարավորություններից մեկը սա աղոթքն է։ Մենք աղոթքով մտնում ենք այդ անմերձենալի լույսերի մեջ բնակվող Աստծո, անմոտենալի Աստծո ներկայության մեջ։ Մենք մտնում ենք Աստծո ներկայության մեջ, սկսում ենք Աստծո հետ զրուցել։ Բայց մարդը միշտ հետաքրքիր է, այն բոլոր նվերները, որ Աստված տալիս է մարդուն, մարդը ինչ-որ մեխանիզմ ունի իր մեջ, որ ֆորոսնում է և սկսում է չադեպի չարը օգտագործել։ Չէ՞, մենք օրինակ այսօր ամբողջ աշխարհի բոլոր եկեղեցիներում աղոթելը շատ լուրջ պրոբլեմ է։ Այսինքն ի՞նչն է այս պրոբլեմը, որ չեն աղոթում աղոթացյալները։ Գիտեք ինչի՞, որովհետև ժամանակ չունեն, որովհետև գաղափարներ ունեն ինչ-որ, ասում են մեկը Աստված ամեն ինչ գիտի։ Եվ այսպես Աստծո տված մեծագույն նվերներից մեկը իր ներկայության մեջ մտնելը, աղոթքանելը, մարդիկ առհամարում են և չեն աղոթում, մտածում են կարիք չկա։ Առհամարված է, աղոթքի գաղափարը ինքնին առհամարված է, մի տեսակ մարդիկ մտածում են, հա ինչ աղոթք անենք, աղոթքն ինչ է։ Այս վերջերս, որ գնացել էի Անգլիա, քայլում էինք այդպես իրանց փողոցներով բան, այդ տեղը, որ ապրում էինք, այդպես գյուղի նման տեղ էր, տեսանք մի մարդ կանգնած այսպես ձեռքերը մեջքերին կանգնած էր և ընդեղ բանվորները աշխատում էին, իրատան վրա գործ էին անում, նոր պատուհաններ էին տեղադրում բա։ Այս բանվորները ֆռացին, տեսան մենք կանգնած ենք, մեզի սենց բարևեցին, այս մարդն էլ ֆռաց եկավ, քիչ զրուցեցինք բա։ Ասի անունդ ինչ, ասես Ֆարհադ, ասի պարսիկ ես, ասես չէ, իրակցի եմ, այստեղ գործ ունեմ բա։ Այսպես մի քիչ զրուցեցինք, ասում ես աթեիստ եմ, չէ, ասեցի, այդ խոսում ենք այդ միջին արևելք այդ բաներից, կռիվներից, բան ասի դե աղոթում ենք, որ խաղաղություն լինի, ասում ես աթեիստ եմ, չնայած մուսուլման եմ, բայց աթեիստ եմ, մեռանք աղոթելով, ոչի բան չեղավ, ավելի ա պատանում, բան վերջը։ Հիմա զրույցը երկար չեմ պատմի, ես էլ անվկայությաս ես եմ աթեիստ եղել, բայց հիմա քրիստոնյա եմ, հավատացյալ եմ, այդպես մի քիչ զրուցեցինք, բան, և վերջում մի խոսքով գրկախառնվեցինք և իրար հաջող ասեցինք։ Այսքան տեսա, որ ինքը ասում էր, որ աղոթքը անիմաստ բան է, էլի, առհամարված, այսպես առհամարված բան կասում է, աղոթում ենք, ոչ բայ չի փոխում, այդ կան մարդ աղոթում է, ինչ բա կռիվը չի դադարում, ավելի շատանում է,
եւ այլն։ Բայց մենք չգիտենք էլի, եթե չաղոթենք ինչ կլիներ, չէ՞։ Այս չարի ուժերը, այս բոլոր այս պատերազմ ուժողները, այս բոլոր դիվային զորությունները, որոնք են մարդկանց կռվացնեն, թե ընտանիքներում, թե ազգերի մեջ, թե հասարակությունների մեջ, միշտ պատրաստ են գործելու, բայց մեր աղոթքը, երբ որ մենք աղոթում ենք, Աստված մեր աղոթքը լսելով թույլ չի տալի նրանց գործելու այնպես, եւ քանի որ այսօր եկեղեցին քիչ է աղոթում, իրանք ավելի ազատ են այս բաները անելու։ Եվ մենք մտածում ենք տարբեր ծրագրեր մշակելով, տարբեր գաղափարների մեջ, գաղափարներ մեջ համոզելով, մենք կարող ենք սատանային էլ համոզել, որ չաշխատի, որ չգործի, երբ որ մենք ճիշտ ասենք, սատանան ճշտից կամաչի եւ ուրեմն բան չի անի, բայց այսպես չի։ Նա զորություն ունի եւ լուրջ զորություն ունի, եւ մենք այդ զորության դեմ գաղափարներով, ճիշտ խոսքերով եւ այլն չենք կարող զգալ։ Մենք պետք է զորություն դնանք դրա դեմը։ Մենք գիտենք, որ Աստծո զորությունը, Քրիստոսի զորությունը շատ ավելի մեծ է, եւ սատանան փախչում է միայն Քրիստոսի անունից է փախչում, լուրջ մնաց նրա ներկայությունից եւ այլն։ Բայց մենք քանի որ չենք աղոթքին այսպես կարեւորություն չենք տալիս, այդ փարխադի նման, ասում ենք, այն ճաղոթենք, մեռանք աղոթելով, որ Աստված փոխտա, մեկա չի տալիս, ճաղոթեմ, սկսեմ ուրիշ ձևի փողեր փնտրել, մեռանք աղոթելով, որ Աստված լավ մեքենա տա, չի տալիս, արի ես գնամ ընտրություններին փող վեկալեմ եւ այլն եւ այլն։ Մենք միշտ ճանապարհներ ենք փնտրում, մարդը մի ճանապարհ փնտրում է, եւ ով որ շատ փող ունի, նրա մոտ էլ շատ են հավաքվում ժողովուրդը, որտեւ իրանց ծգտումները այսպես են։ Հիմա այս աղոթքը արամարված է։ Իսկ ով էլ որ չի արամարում, ուզում է աղոթի, շատ հաճախ այսպես է աղոթում։ Այս հիմա որ կարդացինք, այսինքն երկրորդ բանը, որ հավատացյալներիս է վերաբերվում, մենք որ աղոթում ենք, շատ հաճախ այս փարիսեցու նման ենք աղոթում։ Երբ որ մենք կարդում ենք այս առակը, փարիսեցուն ասում ենք, «Վայ, ես քո ինչն եմ ասել, փարիսեցի», չէ՞։ Բայց այդ դատաստանը մենք մեր վրա ենք բերում, որտեղ մենք էլ ենք այդպես աղոթում։ Շատ հաճախ մենք աղոթում ենք, սկսում ենք մեզ Աստծո առաջ վերել մեր արժանիքները, մենք հայ ենք։ Հիմա ինչ որ ասում եմ, ճիշտ ակում արժանիք չի։ Ես փարիսեցի ինչ որ ասում եմ, ճիշտ էր ասում։ Ինքը փարիսեցի էր 18-րդ տարի ծոմեր բանում եւ ինչ որ ասում էր, սուտ չէր ասում։ Հիմա ես էլ ինչ որ ասում եմ, արժանիք է, բայց ուրիշ բան եմ ասում։ Մենք հայ ենք, մենք առաջի քրիստոնյա ազգ ենք, իմ պապը հավատացյալ ա եղել։ Իմ պապը հավատացյալ չէ, իմ պապը միլիոնատեր է եղել, չնայած մենք ախ միլիոնատեր չենք։ Վերջը, ես իմ ինչ ա եղել, այն մեկը քերիշ Չարենցի հետ ա սովորել, ավերջ ամեն մեկս մեր ընտանիքում ինչ որ sense բան ունենք, չէ՞։ Հպարտանալու բաներ, այսպես արժանիքներ։ Բայց երբ որ մենք այս արժանիքներն ենք բերում տնում Աստծո առջև մեր աղոթքի ժամանակ, Աստված այս արժանիքները բան չի համարում ընդհանրապես, եւ մեզ Աստված մեր ունեցածը, մեր արածները, մեր արժանիքները չի ուզում, Աստված մեզ ուզում, մեզ։ Ասած որ մենք գանք իր առջև եւ ասենք, Տեր Աստված, ով եմ ես, ով ես դու, ինչ անեմ, ո՞նց անեմ, այս մաքսավորի նման մեղագանք, մեր սիրտը մաքրենք, որպեսզի Աստված օրհնի։ Եթե մենք այս փարիսեցու նման այսպես հպարտ դիրք ենք գրավել, մենք մեզ ինչ որ մեկից բարձր ենք համարում, այս փարիսեցու նման ասում ենք, ուրիշների նման չեմ ես, այս սրան նման էլ չեմ, տեսեք ինքը ընդհանրապես ոչ մեկի նման չէր, կոնկրետ այս մարդու նման էլ չէր։ Միշտ այսպես համեմատուլուց, միշտ ինքը իրան լավ էր զգում, Աստված չի սիրում այսպիսի բաներ, Աստված խոնարհ սիրտ է սիրում, հենց ուրեմն վիճակ է սիրում, որպեսզի կարողանա մաքրի մեզ, որպեսզի կարողանա արդարացնի մեզ, որպեսզի այդ դատաստանը մեզ համար վտանգ չներկայացնի, այլ ընդհակառակը փրկություն։ Եվ այս փարիսեցին, օգտագործելով Աստծո ամենամեծ նվերը, աղոթքը, որով նա կարող էր մոտենալ Աստծուն, այս ամենամեծ նվերը, շնորը օգտագործելով ինքը իր գլխին դատաստան բերեց, փոխանակ ուրեմն ազատագրվեր իր մեղքերից, իր սխալ դիրքից եւ այլն։ Երեք, խոսում էինք նաեւ մեկ այլ հետաքրքիր ուրեմն թակարդի մասին, որ հավատացյալները անում են, սա էլ ասեմ եւ ասենք երկրորդ հատվածին ավետարանից ընթերցելու։ Երեք, նաեւ խոսում էինք փրկության մասին, որ փրկությունը ձերի է, բոլորս գիտենք, որ փրկությունը ձերի է, գործերից կախված չի, ոչ մեկ չի կարող ասել, ես էս բաները կանեմ, ուրեմն կփրկվեմ եւ այլն։ Փրկությունը ձերի է, որտեղ փրկության համար Տեր Աստված իր որդուն, միածին որդուն զոհեց, եւ մենք բոլորս փրկված ենք Քրիստոսի այդ փրկականությամբ, Քրիստոսի արյունով, Քրիստոսի արած գործով։ Մենք բոլորս փրկված ենք, փրկությունը ձերի է։ Այս հավատացյալները այս շնորը վերցնելով Աստծուց, ծրի նվերա փրկությունը։
Ինչ են անում, գիտեք, այս շնորը վերցնելով, իսկպես մի հետաքրքիր թակարդի բան, սկսնեն օգտագործել այդ շնորը և կորցնում են իրանց փրկությունը։ Դե որ ձրի է, դե որ ինձ կախված չի, դե որ Աստված է այս փրկություն դրել, ինչ ուզեմ կանեմ, ոնց ուզեմ կապրեմ, հիմա էլ նոր վարդապետություն են հորինել, այս դա նոր չի, բայց հիմա շատ է տարածվում եկեղեցիների մեջ, նախորոք ամեն բան որոշել էր Աստված, գիտի ով է փրկվելու, ով չի փրկվելու, այսպես այս նախախնամություն են ասում, բան են ասում, եւ այս բաները օգտագործելով, այս շնորը այս ձրի փրկությունը վերցնելով օգտագործում են այնպես, որ իրանք կորցնում են իրանց փրկությունը։ Այս բաները ասում են, որպեսզի մենք էլ զգույշ լինենք, չմտածենք ձրի փրկությունը, շնորը ասա, որ իրոք շնորը եւ ձրի է, եւ կորցնենք այդ փրկությունը։ Ադամներ, Եվաներ, լավ ձրի, ոչ մի բան չէին արել, Աստված տիեզերքը ստեղծեց, հետո երկրագունդը ստեղծեց, հետո կենդանիներին ստեղծեց, հետո դրախտը ստեղծեց, չէ՞, մինչև Ադամի ստեղծել է, այդ բոլոր բաները ստեղծեց, Ադամին ստեղծեց, ասեց վայելի, չէ՞, ձրի էր, չէ՞, Ադամ ինչ էր արել, ոչ մի բան չէր արել, ամեն ինչ նվեր ստացավ, ինչ արեց, վերջում կորցրեց, չէ՞, այսինց անփույթ եւ մարդկությունը, այսպես եւ հավատացյալները ցավոք սրտի վերցնում են Աստծո շնորները, Աստծո նվերները եւ սկսում են օգտագործել մի հատ մեխանիզմ կա մեր մեջ, որ մեղքի մեխանիզմ է, թե չգիտեմ ինչի մեխանիզմ է, սկսում ենք օգտագործել փրկության շնորը, վերցնում ենք, սկսում ենք օգտագործել փրկության դեմ եւ կորցնում ենք մեր փրկությունը, վերցնում ենք աղոթքի շնորը, սկսում ենք օգտագործել մեր դեմ։ Շատ զգուշ պետք է լինենք այսօր, Աստված ուզում է, որպեսզի մենք ուղղվենք, Աստված ուզում է, որպեսզի մենք մաքրվենք, Աստված ուզում է, որ մենք ճիշտ ձևով օգտագործենք իր նվերները, որովհետև Աստված նվերը տալիս է, բայց վահանջելու է, թե ինչպես ենք մենք օգտագործել այդ իր տված նվերները։ Երկրորդ հատվածը, որ ուզում եմ կարդալ, նորից Ղուկասի ավետարանն է, 7-րդ գլուխ, 36-ից 50։ Հարիսեցիներից մեկը աղաչում էր նրան, որ իրենց հետ ուտի, եւ նա մտավ նրա տուն եւ նստեց ուտելու։ Փարիսեցիներից մեկը Քրիստոսին աղաչում էր, որ մտնի իր աստունը հաց ուտի։ Եվ ահա այն քաղաքում մի կին կար, որ մեղավոր էր։ Երբ իմացավ, որ Հիսուսը փարիսեցու տանը սեղան է նստած, մի ալիբաստրե շշով անշահոտ յուղ բերեց եւ հետեւի կողմից նրա ոտքերի մոտ կանգնած դացեր լինում։ Եվ սկսեց արցունքներով լվանալ նրա ոտքերը, իր գլխի մազերով սրբել, ոտքերը համբուրել ու յուղով ոծել։ Իսկ փարիսեցին, որ նրան կանչել էր, երբ տեսավ, մտքում ասաց. այս մարդը, եթե մարգարե լիներ, կիմանար, թե ով եւ ինչպիսի կին է սա, որ դիպչում է իրեն, որովհետեւ նա մեղավոր մեկն է։ Հիսուսը պատասխանեց նրան ու ասաց. Սիմոն, քեզ բան ունեմ ասելու։ Եվ նա ասաց. ասա վարդապետ։ Եվ ասաց. մի փող տվող երկու պարտական ուներ, մեկը 500 դահեկաներ պարտ, իսկ մյուսը 50։ Երբ նրանք ոչինչ չունեին վճարելու, պարտատերը երկուսի պարտքերն էլ զիջեց։ Հիմա ասա, նրանցից ո՞րը ավելի կսիրի նրան։ Սիմոնն էլ պատասխանեց ու ասաց. կարծում եմ նա, ում շատ շնորեց, նայել նրան ասաց. ճիշտ ատեցիր։ Ապա դառնալով դեպի կինը, Սիմոնին ասաց. տեսնում ես այս կնոջը, ես քո տունը մտա, դու իմ ոտքերի համար ջուր չտվեցիր, բայց սա իր արցունքներով լվաց ոտքերս ու իր գլխի մազերով սրբեց։ դու ինձ համբյուր չտվեցիր, իսկ սա այստեղ մտնելուցս ի վեր չդադարեց ոտքերս համբուրելուց։ դու գլուխս յուղով չոծեցիր, բայց այս կինը անշահոտ յուղով ոտքերս ոծեց։ դրա համար ասում եմ քեզ, այս կնոջ մեղքերը թեև շատ են, ներված են, որովհետև շատ սիրեց, բայց ում քիչ է ներվում, նա քիչ է սիրում։ իսկ կնոջն ասաց. քո մեղքերը ներված են։ Այս պատմություններ շատ անգամ լսել ենք, չէ՞, կարդացել ենք։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը բանանել, հրավիրել այս խոսքերի վրա Հիսուսի. Սիմոն, տեսնում ես այս կնոջը, հա՞, հետաքրքիր է, չէ՞, Սիմոնը տեսել էր այդ կնոջը, մտքում արդեն դատաստանը արել էր այդ կնոջ, դատել էր նույնիսկ Հիսուսին, ասել էսի, եթե մարգարեն էր, Հիսուսին էր դատաստան արել, իր մտքում ամեն ինչ, իր Սիմոնը փարիսեցի էր, չէ՞, ամեն ինչ իր այդ փարիսեցու սիստեմների մեջ, համակարգերի մեջ տեղավորել էր, Հիսուսին իր տեղն էր դրել, կնոջը իր տեղը, բան իրան էր իր տեղը։ Եվ հիմա Հիսուսը այդ նույն Սիմոն փարիսեցուն ասում է. Սիմոն, տեսնում ես այս կնոջը, ի՞նչ ասա նշանակում։ Սիմոնը ինքը տեսնում էր, բայց ի՞նչ էր տեսնում,
կնոջ արտակինն էր տեսնում։ Գիտեր, որ մեղավորը հայտնի մեղավոր կին էր, էլի։ Տեսնում էր, իսկ Հիսուսը ինչ էր տեսնում։ Տեսնում էր Սիմոնի սիրտը եւ տեսնում էր այդ մեղավոր կնոջ սիրտը։ Սիմոնը արտակին ձևերով փարիսեցեր, այսինքն արդար մեկներ, արտակին արտակնապաշտությունը ընտիր էր։ Արտակին ձև, գիտեր ոնց նստի, եկեղեցում ոնց պահի իրան, գիտեր ոնց ժողովարանում խոսի, գիտեր ոնց ուրեմն աղոտ քանի, ամեն ինչ գիտեր։ Արտակինը իդեալական, իդեալական էր։ Այս կինն էր, բայց Հիսուսը նայում էր սրտի։ Այս կինն էր մեղավոր մեկներ, արտակինով բաներ, բայց Հիսուսը նայում էր սրտի։ Ինչա նշանակում սա, ինչա նշանակում է սիրտը։ Նայեք, ասում է, որովհետև շատ սիրեց, սա մեղքերը ներված են, չնայած շատ են, բայց ներված են, որովհետև շատ սիրեց։ Լույսը եկել է աշխարհ, Հիսուս Քրիստոսը։ Սիմոնը չի սիրում Քրիստոսին, այս կնիկը, ասենք Պորնիկը կամ չգիտեմ ինչ, սիրում է Քրիստոսին։ Ինչ ասաց ցույց տալիս, թե ում սիրտը ինչպես է, ինչպիսին է։ Ում սիրտը ինչպիսին է։ Մենք սրբությունն ենք սիրում, թե պղծությունը։ Քրիստոսը նայում է մեր սրտին, տեսնում է մեր սրտի մեջ ինչպիսի սեր կա, ինչի հանդեպ հակումում ենք մենք, ինչն ենք մենք շատ սիրում։ Կարո՞ղ ես արտակնապես ճիշտ խոսամ, ճիշտ պահեմ ինձ։ Ինչ եք դուք պահանջում, այդպես պահեմ ինձ։ Ինչ է մեր հասարակությունը ճիշտ համարում այդ, բայց իմ սրտի մեջ ես կարծում եմ Աստծո ավետարան, ասում վախ երանի ես պատվիրանը չլներ, որ ես մեղքը գործեի։ Այսինքն ես սիրում եմ մեղքը, ոչ թե Աստծուն, ոչ թե Քրիստոսին։ Ախ երանի ես Աստված դատաստան չաներ ինձ, երանի ինձ ազատ թողել, ես ինչ ուզեմ։ Մենք եք քննենք մենք մեր անձը։ Այսօր դատաստանի օր, Աստված իշնելիա մեզ դատաստանանի։ Ինչ է մեր սրտերի մեջ։ Մենք նայում ենք արտաքինին, մենք նայում ենք արտաքինին, մեզանից էլ արտաքինն են պահանջում։ Չէ՞։ Մոդաները, բաները, ինչ են էսենց մենք բան պապուլյարնի, ո՞նց է պապուլյարնի այն։ Այսպես, այո։ Որովհետև մարդիկ արտաքինից ուզում են ճիշտ երևալ։ Ճիշտ շորակնեն։ Հա՞։ Չէ, մենք որպես քրիստոնյաներ մեր ներսի մասին պետք է մտածենք, արտաքինը վայելուշ պետք է լինի, նորմալ պետք է լինի, սա հասկանալի է։ Բայց մեր առաջի հերթին մենք պետք է մեր ներսը մաքրենք։ Եթե ներսը մաքրենք, Հիսուս Քրիստոսը փարիսեցիներին ինչ էր ասում։ Ասում է՝ դուք ծեփած գերեզմաններ եք, դրսից այսքան ընտիրա, ծեփածը լավ է, սվաղած, սիրուն, լավ ռեմոնտ արած, բայց ներսում գերեզմա, այսինքն մեռած գործեր, նեխած, խտած իրավիճակներ եւ այլն։ Շատ հաճախ մենք փարիսեցիներին մեղադրելով ինքներս նույն վիճակն է, գիտեք։ Քրիստոսը Ղուկասի ավետարանի 12-ի գլխում, 12 գլխում մեկում ասում է՝ փախեք փարիսեցիների խմորից, որը կեղծավորությունն է։ Այսօր այդ կեղծավորությունը, եթե այդ կեղծավորությունը խմոր է, ինչպես խմորը խմորում ամբողջ զանգված է, այդ կեղծավորությունը խմոր է, մենք արտակնապաշտություն անելով, փարիսեցիների դիրք գրավելով, այսօր մեր անունը փարիսեցի չի, դե հիմա քրիստոնյա է, չգիտեմ ինչ է, առաքելական եկեղեցու քրիստոնյա է, մենք ինչ-որ դիրքեր ենք գրավում եւ այդ կեղծավորությունը սկսում է տարածվել։ Ո՞նն է կեղծավորությունը։ Ասացի, ես ինձ ցույց եմ տալի որպես սուրբ, բայց իմ ներսը ահ կեղտով լցված է։ Ես սիրում եմ ոչ թե Քրիստոսին, ես սիրում եմ ոչ թե Աստծուն, այլ ես սիրում եմ բաներ, որոնց Աստված ատում է։ Հիմա եւ այս կեղծավորությունը, գիտեք, աշխատում է ցավոք սրտի, խմորվում է, եւ մարդիկ կան հիմնականում, սա ես մեծերիս եմ ասում, որ մենք զգուշ լինենք, որտեղ մեր երիտասարդները գալիս են այստեղ, դարձ են գալիս մեր երիտասարդները, գալիս են մեծահասակ քրիստոնյաներից տեսնելով, ես ինձ մեծահասակ եմ համարում, ոչ թե երիտասարդ, ինչ որ ասում եմ ինձ վերաբերում։ Մեր երիտասարդները տեսնելով մեր կեղծավոր վիճակները, կեղծավոր բանը, իրանք էլ են կամ թողնում գնում են, կամ հիասթափվում են, կամ դառնում են կեղծավոր մեր նման, որտեղ այդ է պահանջում, չի ճիշտ պահեն իրանց, այդ են չէ ասում, ասում են ձեռները ցենս պահի, այսրանք ես արտաքին ուրեմն բաներն են, դրսևորումները, մենք շատ խիստ նայում ենք արտաքին դրսևորումներին, չենք հասկանում, որ մենք փարիսեցի ենք դառը։ Մենք այս փարիսեցուն նման մտածում ենք, մենք մաքուր ենք, մենք ճիշտ ենք, մենք փարիսեցուն նման կարողանում ենք ինչ-որ համակարգեր ստեղծել մեր ուղեղի մեջ, մեր սրտի մեջ, որտեղ Քրիստոսը տեղ չունի, կրոնի մեջ Քրիստոսը տեղ չունի, ի՞նչ է պետք անել, մեղքես գործել, այս բանը արա, այս մեղքես գործել, սենց արա, այս աղոթքը, այսինքն ինչ որ համակարգեր են, Քրիստոսը պետք չի։ Եվ Սիմոնին պետք չէր, Սիմոնին ի՞նչ պետք էր Քրիստոսը։ Ինքը արդար մարդ էր, այս անիճ ասում չակերտավոր համար էր Աստուածտեսանկյունից, ինքը արդար մարդ էր, իր տասանորդները տալիս էր, ինչ որ հասարակությունը պահանջում էր անում, մի բան էլ ավել էր անում,
Աստծո խոսքից Աստված պահանջում, ինքը մի բան էլ ավել էր անում։ Շատ լավ էր, եւ հետո ինչ ուր հասավ, Քրիստոսն եկել է, նստել է իր տունը, ինքը նայում է Քրիստոսին, ասում է. Իսկ որ նորմալ մարդ ներ կհասկանար այս կնիկնովը, թույլ չէր տա, որ իրան կպչի։ Սկսում է դարձել Քրիստոսին, սկսում է առամարել Քրիստոսին, որտեղ իր սրտի մեջ ինքը ավելի սիրում էր իր կրոնը, ինքը ավելի սիրում էր իր հասկացողություն, ինքը իրան էր ավելի շատ սիրում, քան ստե Քրիստոսին։ Իսկ այս կինը, ասում է, տեսնում ես այս կնոջը, Սիմոն, այս կինը շատ սիրեց, ինչ սիրեց Քրիստոսին, ատեց իր մեղավոր կյանքը։ Այս կինը ավելի սիրեց Քրիստոսին, քան ստե իր մեղավոր հաճույքները, միգուցե փողի համար էր աշխատում, այդ փողն էլ ատեց, ամեն բան ատեց, որպեսզի Քրիստոսին գտնի, եւ Քրիստոսը տեսավ դա իր սրտի մեջ։ Ինքը չի ասում մեղք չի գործել, ասում շատ մեղք է գործել, բայց ներվեց, որտեղ շատ սիրեց, այսինքն ամեն ինչ առհամարեց, որպեսզի սիրի Քրիստոսին։ Այսօր ես ինչ եմ սիրում, այսօր ես դատաստանի օրը, մի հատ եկեք գնանք մտածենք, ինչ եմ ես սիրում, Քրիստոսին, թե Քրիստոսին առհամարում եմ եւ փարիսեցու նման դիրք եմ գրավում։ Սա երկրորդ հարցն է, որ կուզենայի մենք նոմա այսօր քննենք։ Եվ ես կեղծավոր եմ դառնում, իմ շրջապատը սկսում է թթ խմորել այդ կեղծավորությամբ, կեղծավորությունը սկսում է ասել, տեսնեմ, որ ես երիտասարդ եի, բանը, հիմա երիտասարդների առումս եմ խոսում, ես երիտասարդ եմ, գալիս եմ ինչ-որ մի հավաքի մեջ, մտածում բոլորը սուրբ են, հա, հետո տեսնում այն մարդիկ, ովքեր գնում են կեղծավորություն են անում, քծնում են, ովքեր ձևեր են թափում, թե քրիստոնյային առաջ են գնում եւ այլն, իսկ այն մարդիկ, որոնք այսպես միամիտ ինչ-որ բաներ են ասում, իրանք մեղքերն են ասում, սկսում են առհամարվել, սկսում են ասում, այսպես մարդը ասում է, Քրիստոս Ավետարանում գրած է, ձեր մեղքերը իհարկե խոստովանեք, չէ՞, որպեսզի բժշկվեք։ Է, որտե՞ղ խոստովանեմ ես իմ մեղքը, այս աղջիկը ո՞նց գա իր մեղքից խոստովանի, երբ որ ես այդ լսում եմ, սկսում եմ օգտագործել իր դեմ։ Մի անգամ խոստովանի, չէ՞, ես հետո մի օր կհիշացնեմ իրան, ասեմ, հիշում ես, ու սկսեմ իր վրա իշխանություն բանեսնել, երկրորդ անգամ ոչ մի բան չի խոստովանի։ Կգա կասեմ, ոնց ես, կասի շատ լավ եմ, Վարդան եղբայրն տիր, Փառք Աստծո բան, բարեր գիտեք ոնց ասել, էլ չի ասի, ինչի համար, որովհետև տեսնում ա, որ էդի չանցավ, ազնվությունը չանցավ, ճշմարտությունը չանցավ, սկսեց օգտագործվել իր դեմ, եւ ես էս ինչ որ ասում եմ, սրան դրա մասին մի մտածեք, հիմա մենք ինչ որ Վարդկաց մասին մտածում ենք, հաստատ գիտեք, ես ձեր մասին եմ ասում, քո մասին եմ ասում, իր մասին, ինքը իր դարդերը թողնա իր Աստծոյի թափ, ես հիմա խոսում եմ քո մասին, Փարիսեցի, եւ ես էլ ա Փարիսեցի, գիտես, այն մեկն ա, այսիա մեղա։ Մենք մեր մասին եմ խոսում, իմ մասին եմ խոսում եւ քո մասին եմ խոսում, դու ինքդ մտածի, արդյոք դու այդ կեղծավորության խմորի մեջ ես, եթե դու սկսել ես խմորվել, դու ես սկսում խմորել ուրիշներին, պետք է ազատվել ես բոլոր բաներից, Քրիստոսը առաջարկում է այս սպարքի շրջանում ազատվել, մաքրվել, սա մաքրության շրջան է, մեր ներսը պետք է մաքրվի, որպեսզի Քրիստոսի ավետարանը սկսի տարածվել, Քրիստոսի լույսը սկսի տարածվել։ Ծնագնդիկը ոնց ա, վերևի ճիշտում ա, սարից չէ, քան իշնում ա, սենց բան արում։ Հիմա մենք այսպես Ադամի մեղքի պատճառով այդ բարձունքներից, աստվածային բարձունքներից ընկանք, եւ քանի գնում ա մարդկությունը ավելի մեծ այս մեղքերը հավաքում ա, ընկանք հպարտությունով, այս փարիսեցիական այս դիրքերով եւ այլն, հիմա խոնարհությունով մենք կարող ենք նորից բարձրանալ վերև, բարձրանալ Աստծո ներկայության մեջ։ Ուրեմն պետքա ցավը զգանք, պետք է Քրիստոսին սիրենք, պետք է ատենք մեր վիճակը, մեր արդարությունները, մեր ճշմարտությունները, մեր արտաքին բաները պետք է ատենք եւ Քրիստոսին սիրենք, որպեսզի Քրիստոսը, տեսնելով մեր սերը իր հանդեպ, տեսնելով մեր սերը սրբության հանդեպ, ների մեզ եւ մենք մեր մեղքերից կարող ենք ազատագրվել։ Եվ կարդամ մի շատ հայտնի փարիսեցու, ուրեմն խոսքերից, ցավոք սրտի ժամանակ չունենք այն մյուս հատվածներ կարդալու, բայց ոչինչ, այսքանով հերիքա։ Կարդանք մի շատ հայտնի փարիսեցու Պողոս Առաքյալի վկայությունը այս բոլոր բաների մասին, Ֆիլիպեցիներին ուղված փուրտնա 3-րդ գլխի 1-ից 4-ի 9-ը։ Վերջապես, իմ եղբայրներ, ուրախ եղեք Տիրոջով, նույն բաները ձեզ գրել ինձ համար ձանձրալի չէ, իսկ ձեզ համար ապահովություն է, զգուշացեք շներից, զգուշացեք չար մշակներից, զգուշացեք թրպատության կողմնակիցներից, որովհետև թրպատությունը մենք ենք, որ Աստծուն հոգով ենք պաշտում, եւ Քրիստոս Հիսուսով ուրախանում, եւ մեր վստահությունը մարմնի վրա չէ, մեր վստահությունը մարմնի վրա չի, այսինքն արտաքնապաշտությունը ինքը առհամարում է, եւ դրա համար ուրախ է, թեև լսեք Փարիսեցին ինչ ասում, թեև ես էլ կարող էի մարմնով պարծենալ,
Եթե մեկ ուրիշը կարծում է, թե կարող է վստահություն ունենալ մարմնի կողմից, ապա առավել ևս ես, թլպատված 8-րդ օրը, սա այն արժանիքներն է, որ Պողոս առաքյալը, որ սավող Փարիսեցի էր, պատմում է, թե ինքը ինչ արժանիքներ ա ունեցել, մինչև Քրիստոսին ճանաչելը. Թլպատված 8-րդ օրը, Իսրայելի ազգից, Բենյամինի ցեղից, ինչ է այս ցեղը նշում, որտեղ թագավոր տվող ցեղը, սավողը Բենյամինից էր, միգուցե Պողոսը հենց ինքը սավողի ցեղից էր, չգիտենք, այդ որ հպարտանում է, երևի մի բան գիտեր, ինչ ասում։ Եբրայացի եբրայացիներից, օրենքին նայելով Փարիսեցի, տեսեք ինչքան մեծ արժանիքներ ունի Պողոսը։ Ինչ նախանձախնդրությանն է վերաբերվում, այսինքն ինչպիսի Փարիսեցի է ես, էլի, Փարիսեցի կա, Փարիսեցի կա, ինքը շատ լավ Փարիսեցի է, ինչ նախանձախնդրությանն է վերաբերվում, եկեղեցուն էի հալածում, օրենքով եղող արդարությունից, արդարությունով անբասիր էի, օրենքից եղող արդարությունով, այսինքն օրենքը նայելով անբասիր էի, անարատ էի, Պողոսն առաքյալը վկայում է իր մասին ինչպիսի կյանք ունեցել, արտաքինով, կրոնով, ծնունդով, ամեն ինչով Պողոս առաքյալը կատարյալ մեկներ, կատարյալ, կատարյալ, բայց այն ինչ շա էր ինձ համար, կորուստ համարեցի Քրիստոսի համար, արդարև ես ամեն ինչ վնաս եմ համարում իմ Տեր Հիսուս Քրիստոսին ճանաչելու գերազանցության համար, որի համար ամեն բանից զրկվեցի և դրանք աղբ եմ համարում, որ Քրիստոսին շահեմ, աղբ, աղբը գիտեք, չէ ինչը, մի օր գնացեք աղբ Զիբիլի ամանի կողմը, տեսեք ինչ լավ հոտեր ա գալու, ինչ աղբ, աղբ էնա, որ շպրտում ենք, չէ, ուրեմն Պողոս առաքյալը այս բաները չի բերել դրել Քրիստոսի առաջ, ես Փարիսեցի եմ, Բենյամինի ցեղից եմ, ասենք աղբ ա, Քրիստոսը այս բաները չի ուզում, Պողոս առաքյալը աղբ ա համարել, և մենք էլ այսօր մեր բոլոր այս արժանիքները պետք է աղբ համարենք, իրոք համարենք, իրոք աղբ համարենք, իրոք Քրիստոսին սիրենք, ավելի քան թե մեր մեղքերը, քան թե մեր արժանիքները, քան թե մեր դիրքերը, քան թե մեր անունները եւ այլն, ամեն բանից զրկվեցի, դրանք աղբ եմ համարում, որ Քրիստոսին շահեմ, հետաքրքիր է, որ աղբ համարել էր, հիմա էլ է համարում, որտեղ մենք մի ժամանակ ինչ-որ բաներ աղբ ենք համարել, աշխարհը բան, աշխարհի տված ուրախությունները, որ Քրիստոսին շահենք, հետո Քրիստոսին թողել ենք մի կողմ, սկսել ենք դրանք գնահատել, կամաց կամաց հետ ենք եկել աշխարհ, միշտ աղբ ա համարում, որ Քրիստոսին շահեմ և նրա մեջ գտնվեմ, ոչ թե իմ արդարությունը ունենալով որ օրենքից է, այլ այն, որ Քրիստոսի հավատից է, այն արդարությունը, որ Աստծուց է հավատով, որ ճանաչեմ նրան և նրա հարության զորությունը և նրա չարչարանքների հաղորդակցությունը, նրա մահվանը կերպարանակից լինելով, որպեսի մեռելների հարությանը հասնեմ, ոչ թե արդեն հասել եմ, ոչ էլ արդեն կատարյալ եմ, այլ հետամուտ եմ, որ ձեռք բերեմ այն, ինչի համար Քրիստոս Հիսուսի կողմից ներգրավեցի, եղբայրներ, ես չեմ համարում, թե արդեն հասել եմ, բայց այս մի բանն անում եմ, որ ետևում մնացածները մոռացած արջևում եղածներին եմ ձգտում, դեպի նպատակակետին եմ վազում, Հիսուս Քրիստոս Աստծո բարձր կոչման մրցանակի համար, եկեք մենք էլ, որ կատարյալ ենք ուզում լինել, այսպես մտածենք, և եթե որևէ բան այլ ձևով մտածենք, Աստված դա էլ ձեզ կհայտնի, միայն թե ինչի որ արդեն հասել ենք, նույն կանոնի համաձայն քայլենք և նույն միտքը ունենանք, եղբայրներ, իմ հետևորդները եղեք և նկատի առեք նրանց, ովքեր մեզ ձեր թված օրինակով են քայլում, Պողոս առաքյալը այսօր քարոզում է մեզ, ասում է եղբայրներ, քույրեր, իմ հետևորդները եղեք, ամեն բան աղբ համարեք, ամեն բան, եթե համեմատում եք Քրիստոսի հետ, ոչ մի բանը Քրիստոսի համեմատ արժեք չունի, աղբ, աղբ արժեք չունի, աղբ էնա, որ շպրտում են, եթե ինչ-որ մի բան, ինչ-որ արժեք ունի, պահում են, չէ, երեք խոսում ենք դատաստանից, ասում է, երբ որ Քրիստոսը գա, ազգերը կոծ պիտի անեն, չէ, իրանց կուսկը ծեծեն, լացեն, լացու կոծ անեն, ինչի գիտեք, որովհետև բոլոր ազգերը, բոլոր մարդիկ, ես, դու, երբ որ Քրիստոսը գա, պետք է տեսնենք ինչն ենք մենք, ինչի հետ փոխել, որ Քրիստոսը իր փառքով գա, իր այդ գեղեցկությունով, Աստծո թագավորությունով, այդ վայելչությունը, այդ ամեն ինչ, ոնց, մենք էսի մերժել ենք, ժամանակ այս բանը, մենք պետք հասկանանք, որ մենք աղբն ենք ընտրել, աղբը և Քրիստոսին մերժել ենք, և պետք լացենք, պետք վայնասում բարձը, բայց արդեն ուշը, մեր ընտրությունը, մեր հետը, և Դատաստանը սկսվում է Աստծո տնից. Եղբայրներ, իմ հետևորդները եղեք, և նկատի առեք նրանց, ովքեր մեր ձեզ տրված օրինակով են քայլում, որովհետև շատերը
Ոմանց մասին հաճախ ասել եմ ձեզ, եւ հիմա էլ լացով եմ ասում, որպես Քրիստոսի խաչի թշնամիներ ենք հայնի։ Նրանց վերջը կորուստ է, նրանց Աստվածը իրենց որովայնն է, իսկ փառքը իրենց ամոթը, որոնք երկրավոր բաներ են մտածում։ Բայց մեր քաղաքացիությունը երկնքում է, որտեղից սպասում ենք Հրճին, Տեր Հիսուս Քրիստոսին, ով պիտի նորոգի մեր խոնար մարմինը, որպեսզի այն կերպարանակից լինի իր փառավոր մարմնին, այն զորությամբ, որ կարող է ամեն բան հնազանդեցնել իրեն։ Ուստի իմ շատ սիրելի և կարոտալի եղբայրներ, իմ ուրախությունն ու պսակը, այսպես հաստատուն մնացեք տիրոջով, սիրելիներս, ես աղաչում եմ Եվոդիային և աղաչում եմ Սյունտիքին, որ միևնույն մտքի լինեն տիրոջով։ Քեզ եմ խնդրում իմ ճշմարիտ լծակից, օգնիր այս կանաց, որ ինձ հետ աշխատեցին ավետարանի մեջ, ղեմեսի և այլ գործակիցների հետ, որոնց անունները կյանքի գրքի մեջ են։ Միշտ ուրախ եղեք տիրոջով, նորից եմ ասում, միշտ ուրախ եղեք, թող ձեր հեզությունը հայտնի լինի բոլոր մարդկանց, Տերը մոտ է։ Ոչ մի բանի մասին մի մտահոգվեք, այլ թող ամեն բանում աղոթքով, աղաչանքով և գողությամբ ձեր խնդրանքները հայտնի լինեն Աստծո։ Եվ Աստծո խաղաղությունը, որ ամեն հասկացողությունից վեր է, պիտի պահի ձեր սրտերն ու մտքերը Քրիստոս Հիսուսով։ Վերջապես եղբայրներ, ինչ որ ճշմարիտ է, ինչ որ հարգանքի արժանի է, ինչ որ արդար է, ինչ որ մաքուր է, ինչ որ գեղեցիկ է, ինչ որ բարի համբավ ունի, ինչ առաքինություն և ինչ գովելի բան որ կա, դրանց մասին մտածեցեք։ Ինչ սովորեցիք և ընդունեցիք, լսեցիք և իմ մեջ տեսակ այն արեք, և խաղաղության Աստվածը ձեզ հետ պետքա լինի, ամեն։ Աստված բոլորիս ողորմի, և ես պարքի օրերը ուրախության օրեր վերածի, որովհետև մենք մաքրվեցինք, որովհետև մենք պատրաստ ենք ընդունելու մեր Տեր և Խրկիչ Հիսուս Քրիստոսին, ամեն։ Թող Տերը օգնի բոլորիս, ամեն։